Աղբի ընդմիջման գաղափարը առաջացավ ուղղակի տեսնելով մեր քաղաքում աղտոտվածության խնդիրը եւ ես որոշեցի, որ ես ինքս պիտի զբաղվեմ քաղաքի մաքրությամբ ու այդտեղից առաջացավ 5 րոպե աղբի ընդմիջում անելու նախաձեռնությունը, որին միացան իմ գործընկերները մեր հիմնադրամում եւ այլ կազմակերպություններում։ Բարև ձեզ, որ խնդրեմ ծխեք վերջացնեք կետին չգցեք, լավ, այնտեղ աղբաման կային անկյունում, խնդրում եմ վերջում այնտեղ գցեք անցեք, մերսի։ Ես քաջալերում եմ ձեր ընդմիջումից 5 րոպե հատկացնել աղբ հավաքելուն եւ միանալու մեզ 5 րոպե աղբի ընդմիջում նախաձեռնությանը։ Մոտ 1 տարի է, որ սկսել ենք Ecomotive քաղաքային այգեգործության նախաձեռնությունը, որի շրջանակներում բույսերի աճեցման համար օրգանական թափոններից ստացված կոմպոստ ենք օգտագործում։ Բնությունը ես եմ։ Միացեք Բնության Մարդիկ սոցիալական նախաձեռնությանը։